դուրս գայինք։ Դե բայց մտածեցինք պետք չի ձեր կռիվն ավելի թեժացնենք։ Առանձին էլ տատին Իրանը արեց։ Հատում եմ բոլորին։ Ձեր հորն էլ, ձեր տատուն էլ, բոլորին ատում եմ։ Դե մամ ջան, հանգստացի էլի, ախր ես նյարդային վիճակում ոչինչի չես հասնի։ Դուք տեսնում եք, չէ՞։ Տեսնում եք ձեր հերը ոնց է վարվում իմ հետ։ Բայց դու չկոտրվես, լսում ես մամա։ Ու մտքովդ չանցնի ես տնից գնաս։ Ես ոչ մի տեղ չեմ գնալու։ Սա իմ տունն է։ Մամ, բայց մենք պիտի Ռոզայի պահը հասկանանք։ Դրա անունը ընդհանրապես չտաս, լսում ես։ Անունը չտաս, այդ մարդը չկա, գոյություն չունի։ Մամ, ես ու Եվան վախենում ենք պապայի արձագանքից։ Դե հա մամ, մտածում ենք ինչ կլինի հանկարծ պապան իմանա։ Չի իմանալու։ Ձեր հերը դրա մասին չի իմանալու, երբեք։ Ջուր բեր։ Իրա։ Տատի, հեսա կանչես դնում։ Եկամեցքին ես չես ամաչում։ Չափը ճանաչիր, հիմար աղջիկ, սենց որ տվել եմ կիմանաս, ագար դնելը որնա։ Ես իմ տղու տանն եմ, ոնց ուզեմ տեցեք շարժվեմ։ Սրան մի տես։ Ռոզա, սա էլ ինչ ա եղել։ Ինչի Կարենը այդ վիճակով դուրս թռավ էստեղից, հա՞։ Ախր դուք իրար սիրում եք։ Հա, ու ով ա ինչ խոսում, էլի։ Մերը ուրիշ ա, ջան։ Ռոզ խոսա, էլի։ Ռոզ, էլ չես վստահում ես։ Ռոզի պալես։ Մենք բոլորս անհանգստացած ենք քեզ համար։ Ես լավ եմ։ Դու ես հա լավ։ Մենք էլ երևի հիմար ենք, որ քո լավ լինելուն հավատանք, հա, շատ լավ ես։ Ռոզ, եթե լավ ես, ինչի Կարենի հետ չգնացիր։ Լավ, լավ աղջիկներ։ Եկեք չճնշենք Ռոզին։ Հուսամ, երբ կհանգստանա, մեզ ամեն բան կպատմի։ Չէ՞։ Հեսա կպատմի, եթե իհարկե պատմելու բան կա։ Հանգիստ թողեք ինձ բոլորդ։ Ռոզ, Ռոզ, քիչ ջուր բեր, ջուր բեր, ջուր բեր, Ռոզ, Ռոզի, Ռոզ, Ռոզի ջան, պատրաստ եմ լինեմ կողքդ ամեն պահ ու վարկյան։ Հիմա խնդրում եմ քեզ, հավաքվի, գնում ենք քո տուն։ Դու ինձ քո գնալով կօգնես մենակ։ Ես քեզ այնքան ջան սիրում, որ հետ ապրեմ։ Thank you.
Ia, tata, ջան, ես մենակ ես։ Մենք սպասում ենք, պապատ քեզ հարց տվեց։ Չի երևում, որ մենակ եմ։ Չի երևում, լավ է երևում, հա, բայց մենք քեզ մենակ չենք սպասում, ու քեզ խորհուրդ կտամ, մեր հետ հողորտալով չխոսաս հանկարծ։ Դե ուրեմն առանց հարցերի։ Հարցեր լինելու են, Կարեն։ Մենք սպասում ենք, որ դու կնոջդ հետ տուն կգաս։ Ես ինչ ունեմ։ Բաս երբ դերանգում չունես երբ։ Հա ճիշտ է, մի օր ամուսնացել ես, բայց արդեն կին ունես։ Մենք իրավունք ունենք հասկանալու, ինչ ես դուտում գալիս մենակ, այն էլ ես վիճակում։ Եթե ես դեպքը կապված լիներ Մաշի հետ, կհասկանայի ես, հասկանալի կլիներ։ Տղա ջան, բայց դու ես ընտրել, սա քո ընտրությունն է, դու սիրելով ամուսնացել ես։ Տղա ջան, այնպես որ մենք բացատրություն ստանալու իրավունք ունենք։ Իսկ ես ձեզ ո՞նց բացատրություն տամ, եթե ես ինքս չգիտեմ։ Երբ առանց պատճառ իմ սիրած աղջիկը արդեն իմ կինը ինձ գրողի ծոցը ուղարկեց, կասեք հասկանամ ես ձեզ ո՞նց բացատրություն տամ։ Մոռացեք իրան, մոռացեք, որ ես ամուսնացած եմ։ Երևի դուք ճիշտ էիք, պետքա ձեզ լսեի։ Տղա ջան, ուր ես գնում, սպասի խոսելու բան կա։ Կարեն! Պարզվում աղջիկը չի սիրում ինձ։ Ուղղակի ամենավատը գիտեք որն է, որ այդ ամուսնանալուց հետո է հասկանում, ոչ թե։ Երդվում եմ, ես բան չհասկացա։ Քեզ թվում է, ես հասկացա։ Ասելու, որ քեզանից հարազատ մարդ ինձ տենց էլ չգտնվեց, քեզանից թանկ մարդ ես աշխարհում չհայտնվեց իմ կողքին, սուտա, սաղ սուտա, մորից շատ ոչ ոք չի գրասիրի, իսկ ես մտածում էի, որ Էլենը… Կներես մերես, կներես քեզ մի պահ դավաճանելու համար, հա համել ուշացումով շնորհավոր նոր տարի ու սուրբ ծնունդ, հախ մերես… Նենց լավ չի, որ երկու հոգի ուտում են, իսկ մնացածը նայում են։ Իսկ դուք մի նկատեք։ Հանգիստ հաց կերեք, երեխեք մեկ չեք ուզում։ Լավ, հաց կերեք, գնամ տեսնեմ Ռոզին արթնացավ։ Պարզվեց ինչ եղավ։ Այսինքն… Իմացաք ինչ են բաժանվել։ Իսկ ով ասում, որ բաժանվել են։ Բայց հետաքրքիր աղջիկներ եք, մեկը մյուսի հետևից հարուստ տղաներ եք գտնում, ամուսնանում եք, բայց մեկ էլ բաժանվում եք։ Մի հատ բերաններդ փակեք, հա։ Է, սրանց նոյի։ Լավ առաջարկ ունեմ,
Եթե բերանները չի փակվում, կարող օրինակ մի բան ուտեք, կարող է բերանը լցվի, փակվի, հմ? Թե չէ ես որ վեր կացա, ձեզ համար շատ վատ կլինի, այ հիմարներ! Հիմարը մենք ենք, թե դուք? Չեք ուզում մի զբաղացրեք, թողեք մեզ. Ես նրա համար, որ մյուս անգամ ավել պակաս չխոսակ ու բերանդերդ փակեք ու ձեզ սխելոք պահեք! Համել հովանակ. Գործանեցիր աղջկան կյանքը. Ես չեմ ուզում լսել. Չես ուզում լսել, որովհետև համաձայն չես ասացիս հետ. Թե համաձայն ես, կամ ուզում ես իրականությունը խլացնել ականջներումդ. Ես որպես մայր մենակ մի բան էի ուզում. Ուզում էի, որ իմ երեխան բախտավոր լինի. Ուզում էի, որ ինքը երջանիկ լինի. Ցանկանալը քիչ է, պետք է ինչ-որ բան անես դրա համար. Եկել եք ինձ մեղադրում եք, ստիպում եք, որ ես ինձ ոչնչություն զգամ. Ինչի համար? Մի անգամ արդեն դժբախտացրել է իր աղջկան, թողնելով բախտիկը մահճույքին. Երկրորդ անգամն ինչի համար էր, ինչի դիմեցիր ես քայլին? Այսինքն պետք է չգայ ու չհայտնվեի. Այո, որովհետև իմ առաջ ձևեր թափելու պատճառ չունես. Ուղղակի իմացար, որ աղջիկդ հարուստ սիրելի ունի. Ոչ. Այո, ու չփորձես խելոք ձևանալ. Գնացեք. Ես կգնամ, բայց իմացիր, որ աղջիկդ դժբախտ է ու դժբախտ է քո երեսից, քո ագահությամբ դու քանդեցիր աղջկան նորաստեղծ ընտանիքը. Մենակ լավ մեղադրել գիտեք. Ես քանդեցի, դուք էլ չթողնեիք. Պայքար էիք, որ նորաստեղծ ընտանիքը երջանիկ լիներ. Ոչ թե ձեր գործողություններով արագացնեիք քանդելու պրոցեսը. Բարև ձեզ. Վաճեր լինի, որ մայրդ էլ քեզ սիրեր այնպես, ինչպես դու ես նրան սիրում. Ինքը սիրում ա. Սիրելով հանդերձ բաժանեց քեզ քո սիրած մարդուց. Արիոր, աղպեր. Արիոր. Ես Դավիթն եմ. Արդեն պարզ է. Դե ինչ, ուրախ եմ ծանոթության համար. Ափսոս, նույնի ես չեմ կար ասեմ, որովհետև չգիտեմ ով կանգնած իմ դիմաց. Ես քո աղպերն եմ վլատ. Սա ընտեղը չի, ուր դու պիտի գաս. Հա, բայց ներսում մայրս է. Հասկացա, դեռ երկար ես պատրաստվում զենք մնալ մորդ ձեռքին. Ես զենք չեմ, ես իրա աղջիկն եմ. Կարծում ես նա այլա քեզ սիրում, կամ ինչի համար սիրես, ո՞ր լավ արարքի համար սիրես նրան. Բայց ծնողին արարքի համար չի, որ սիրում ենք. Խելոք բան ես ասում, բայց ծնողի համար ընտանիքն էլ պետք չի քանդել. Գևը ինձ ընտրության առաջ ա դրել. Դեռ ուշ չի, կանգ առեք, դուք սիրում եք իրար. Եթե պետք լինի, ես քո ծնողին էլ կօգնեմ. Բայց դուք ասում էիք, որ… Ես պատրաստ եմ զիջումների գնալ, որովհետև ես ուզում եմ իմ թոռանը երջանիկ տեսնել. Եթե քո մայրն էլ զիջումների գնար, հիմա ես պատկերը չէինք ունենա։
Շնորհակալ եմ, բայց պետք չի։ Ես Ռոբի տղան եմ, այսինքն քո աղբերը։ Անկեղծ ասած, ես ոչ Ռոբին եմ ընդունում ինձ որպես հայր, ոչ էլ… Պարզա, ոչ էլ ինձ ես պատրաստում որպես եղբայր ընդունել։ Կարծում եմ այդ նորմալ է։ Հա, չէ, նորմալ է։ Բայց մի բան չեմ հասկանում, դու հիմա ինչի ես տեղ, ինչի ես եկել։ Որ ծանոթանանք, որ գոնե դեմքով իրար ճանաչենք, եթե նույնիսկ անգամ աղբերություն անելու ցանկություն չունես։ Արդեն ճանաչեցինք, իսկ աղբերություն անելու մասին կարաս մոռանաս։ Ուղղակի իմացիր, որ քրոջդ ձեր բախտացրել։ Չգիտեի, որ քնած ժամանակ էլ են արտասվում։ Թեպետ ամեն բան հնարավոր է։ Ոյ դա աղջիկներ ինչ ասասելի, որ արթնացել եմ։ Եթե ինձ ասես, ինչ ա կատարվում, չեմ ասի։ Ռոզի, աղջիկս, Վալես, ինչ ա պատահել, որ այսքան տանջվում ես։ Կամ ինչ պիտի եղած լինի, որ դու քո ամուսնուց երես դարձնեիր ու մեզ էլ չվստահեիր։ Ներսումդ մի պահիր, աղջիկս, ասա, պատմիր։ Այդա, դու գիտեիր, որ Դավիթը նայ ամուսինը նախքան Դավիթը վնան ամուսնացած ա եղել։ Գիտեիր։ Բայց ինչի ես դա հարցնում։ Իմացել ես, հասկացանք, իսկ իրականը չէ ճանաչել ես։ Ռոզի, ես չեմ հասկանում, ինչ հարցեր ես տալիս։ Պարոն Ավետը ու իր նախկին կինը քո վիճակի հետ ի՞նչ կապ ունեն։ Այդ կինը մայրս է։ Իսկ քո ասած պարոն Ավետը հայրս է։ Ինչ-որ բան եղավ, ինչ-որ բան կատարվեց ինքդի տակ, ու ես չհասկացա ինչ, ուրիշ բացատրություն լինել չի կարող, ես չեմ հավատում, որ Ռոզին խաղաց իմ զգացմունքների հետ, ես չեմ կարում հավատամ, հավատա։ Արդեն պետք է հավատաս, ես քանից հետո չհավատալը անխելքությունը, հույսերով ապրելը հիմարություն, ուժ գտի քո մեջ, ուժ գտի ու դուրս արի ես վիճակից։ Աչքիս բան չի գալիս, սիրտս կտոր-կտոր ալի։ Երեխուս ես վիճակում չեմ կարողանում տեսնեմ։ Տեսնում եմ, որ մի բան էլ կտոր-կտոր գա։ Էլ այնա, սենյակում նստած է, դուռը փակ։ Միանձնվում է, թե մենք էլ գնացինք, Ռոզային էլ հետներից ներս տարանք։ Աստված սիրես, խնդրում եմ քեզ, կլինի էլ այդ աղջկան ունը չտաս։ Ռոզան, ես էլ քեզ եմ խնդրում, հլո ատելությամբ մի լցվի այդ աղջկա նկատմամբ։ Իսկ ինչա, իմ ատելությունը և բարկությունը տեղին չի։ Տեղին է, հանձնվում եմ, զենքերս վայեմ նման։
Ու գիտես, չխոստովանել չեմ կարող։ Անիի դաստիարակացանը չէր կարող որակով անձնավորություն լինել։ Ռուսան ջան, ես լուր, վերանսպակ ոչ մի բան չեմ կարողանում խոսել։ Ես կյանքում չէի պատկերացնում, որ իմ որդին այդ տեսակ այս կարգի վիճակի մեջ կհայտնվեր։ Արտաշ, բայց դու միշտ կարողացել ես իր հետ լեզու գտնել։ Խնդրում եմ, ինչ կլինի, խոսի հետը։ Բայց ցավը տանեմ, դուռ բացում ա, որ գնամ խոսեմ հետը։ Դուռը փակել նստել ա։ Գնա նորից փորձի, խնդրում եմ։ Եթե դուռը չբացի, մյուս բանալիով դուռը բաց արա, ստիպի, որ խոսի հետդ։ Խոսի, ծրվի, հանգստանա, որ դուրս գա այդ վիճակից։ Լավ չես, Այդա։ Դու որ ես հոգեվիճակում հայտնվեց, իր պատրիացում ես իմ ներսում ինչա կատարվում։ Անուշի աղջիկը, իմ բարի կնքուշ Անուշի աղջիկը։ Բարի ու կնքուշ Անուշի աղջիկը։ Այո, բարի ու կնքուշ, բարի ու կնքուշ, բայց Ռոզի ջան, ես ուզում եմ իմանալ, դու որտեղից ես իմացել, ով ասել։ Խնդրում եմ ինձ իմ պատմությունը պատմիր։ Բայց ես նախ եվ առաջ ուզում եմ իմանալ, ոնց եղավ, որ դու հայտնվեցիր այստեղ Անի Դավիդը մնայի ձեռքի տակ։ Ձեր այնքան շատ են, չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղ վերջացնեմ։ Այդ ով է եղե մայրս, խնդրում եմ ասա ինձ ճիշտ։ Դավիդովն այնքան վատ ինֆորմացիա տվել, որ ես արդեն ինքս ինձնից եմ զզվում։ Դե արի ու միասա Վեցման, Վեցման անցել ա բոլոր սահմանները, պաստորեն նա իր ձերքի տակ քեզ պահել ա, իմանալով ով ես դու, հա։ Իր ասելով վերջերս ա իմացել այդ մասին ու մտածում եմ չի ստում, որովհետև միայն ես վերջերս ինքը չարացավ իմ նկատմամբ, առաջ այդպիսինը չէր։ Ոնց, Ռոզի, բար առ բար պատմիր, խնդրում եմ։ Ես սպասում էի, որ դու ինձ կպատմես։ Ոնց է ինձ լույս աշխար բերած կնոջը, Դավիդովն այդքան բարի ամուսինը դուրս շպրտել։ Ես մի առանձնահատուկ հարգանք էի տածում այդ մարդու նկատմամբ։ Մտածում էի, իրոք լավ մարդ ա, բարի։ Պաստորեն իրանք իրար գտել են ու արժանի են իրար։ Մամ, ինձ ճիշտ ասա, ինչ էր ասում պարոն Սարոյանը։ Եկել էր ճշմարտություններ երեցի շպցնում։ Երևի քեզ էլ էստեղ տեսավ, հիմա հաստատ մտածում ա, որ ես եմ ձեզ բաժանում։ Մամ, եթե Եվա ինձ իսկապես սիրեր, ինքը իմ կողքին կլիներ ու քեզ կօգներ։ Բայց ինքը դա չարեց։ Դե որովհետև հոգնեց։ Հասկացա, որ չի կարող անվերջ օգնել։ Ինչի ես դու հիմա իրան պաշտպանում։ Քրիստ շխոտը մի խնդրում, միացեք ամուսնուդ հետ։ Ես ու Եվա բաժանվել ենք։ Դուք չեք բաժանվել, դուք ուղղակի վիճել եք։ Ու քանի ուշ չի, քանի իրար շատ չեք հեռացել, խնդրում եմ, միացեք։ Դու հենց հիմա ինձ Գևի պապիկի խոսքերն ես փոխանցում։ Չէ, դա տենց չի, ես ուղղակի ուզում եմ, որպես մայր քո համար ինչ-որ լավ բան անեմ, թեկուզ գոնե խորհրդի կարգով։
Մամի մտածի, որ ես ու Գևը քո պատճառով ենք բաժանվել։ Մեր կյանքում դժվարություն եղավ ու ինքը ինձ ընտրության առաջ դրեց։ Դու չպետք է մեղադրես Գևորգին։ Այս անգամ սխալը դու ես։ Դու չպետք է քո ամուսնուն թողնեիր ու իմ ձեռքը բռնեիր։ Ես այդքան արժանիքներ չունեմ։ Առանց այն էլ դու այսքան բան ես արել իմ համար։ Անընդհատ վտանգելով քո սիրուն ընտանիքը։ Դու ինձ փրկել ես։ Դու քո ազատության հաշվին ինձ կյանք տվեցիր։ Եվ այդքանը պետք է հասկանար ու հիմա իմ կողքին լիներ, այ ոչ թե ինձ ցենց հերթ բաց թողներ։ Ու գոնե կգար իմ հետևից։ Քրիստ, կարող ես դու առաջ քայլը անել։ Դրա մեջ ոչ մի բադ բան չկա։ Ախր դուք սիրում եք իրար։ Մամ, դու ինձ պետք ես, ու շատ ես պետք։ Այստեղ պահելը քեզ շատ անարդար է։ Քրիստ, գնա ու երջանիկ եղիր։ Եթե նույնիսկ ինձ մի քանի տարի էլ զրկեն ազատությունից, ես կհամարեմ, որ ամեն ճիշտ է, որ ես մեղավոր եմ ու արժանի եմ դրան։ Ես քեզ այնքան չեմ սիրում, որ քո հետ ապրեմ։ Չեմ ընդունում։ Բաստորը։ Քնում եմ, պապա։ Այդ աներկապային քնած չես, Բաստորը, կխոսենք հետո կքնես։ Կներես, պապ, բայց խոսալուց հետո քունս կփախնի։ Բանալիկար, բայց ուզում էի, որ դու բացեիր։ Պապ, խոսալու հավես չունեմ։ Տղա ջան, ես քո կյանքի հարցն է։ Հավես ունենալ չունենալ չկա, պետք է խոսանք եւ վերջ։ Պապա, ասում խոսալու բան չունեմ ես։ Արի, քիզ լակոտի պես բալով դու կարծում ես հարցես լուծելու։ Պապ, որ մարդը վատ է լինում, այդ լակոտություն չի։ Ինչ ես պատրաստվում անելու։ Ոնց ես լեզու գտնելու Ռոզայի հետ։ Ոչ մի ձև։ Ինքը քո կինն է։ Բայց ինքը չի ուզում ինձ կին լինի։ Բայց ինքը քեզ սիրում է, չէ՞։ Ինչ եղավ այդ։ Հանկարծ ինչ փոխվեց։ Պապ, ինչ ես ուզում։ Պապ, սենց խոսալով դու ինձ ավելի ես գժվեցնում։ Խնդրում եմ, գնա թող, ես հասկանամ ինչ եմ անում։ Սենց դու ինձ չես օգնում, Էր ջան։ Ռուս, պրիվետ։ Պրիվետ, Արամ, ես խմած ես։ Հա, այն է, Ռուս, մի սկսիլ։ Ես տանեցիք ուրեմը։ Վերևում ինչի։ Որտև է գլեմ հաջողանում, գնում եմ երկրից։ Արամ, նորից մի սկսի։ Ռուսիկ, լավելի, ես անգամ հաստատ գնալու եմ երկրից։ Բարի լույս, Ավետ ջան։ Բարի լույս։ Սուրճ ես խմում, հա, հատ դնեմ։ Չէ, չեմ ուզում։ Սուրճս խմում դուրս գամ հեսա։ Նեղացած ես ինձանից։ Չէ, բնավ։ Բայց ինձ թվում է, որ դու չես կարողանում ներել։ Մամ, դու գիտես, ես առավոտը տնից դուրս գալուց միայն սուրճ եմ խմում։ Շատ վատ սովորություն է, տղաս։ Տղամարդը առանց ուտելու տանից դուրս չի գա։
Ամեն ինչ կարքին անհոգեղի։ Ավետ։ Մամ, ասեմ, եթե պատրաստվում ես երեկվա եղածի մասին խոսել, ապա զգուշացնում եմ, ոչ ուզում եմ լսել, ոչ էլ քննարկել։ Էդ ես եմ քեզ զգուշացնում, կինդ ու աղջիկները դավեր են հուսում քո դեմ, զգուշացի տղաս։ Ականջ դիր խոսքերիս, ես լսել եմ։ Ու ինչ ես լսել։ Խոսում էին, բայց կոնկրետ ինչ չգիտեմ, բայց ինձ թված ինչ որ մի բան են թաքցնում քեզանից, քո մասին էին խոսում։ Նորմալ է։ Իրանց դեպքում նման բաները նորմալ են։ Կարող է գնանք մի բան խմենք։ Չէ։ Ագրեսիվ ես։ Բայց որ մենք իրար չենք ճանաչում այդ հարցում, ոչ ես եմ մեղավոր, ոչ էլ դու։ Հա, կա նման բան։ Ուզում եմ, որ մենք… Ես ոչ մի բան չեմ ուզում, դու արդեն կարաս գնաս։ Ես իմ տվյալներն են, ցանկության դեպքում կարող ես կապ հաստատել։ Մաշն ասեց ես ամեն ինչ ու ինձ կործանեց։ Այսինքն բոլորով գիտեին քով լինելը։ Գիտեն։ Բացառությամբ նրա։ Ում։ Ավետի։ Բայց հենց նա պիտի իմանա այս մասին։ Երբեք։ Ոնց դե։ Ռուզի, Ավետը պիտի իմանա, որ դու իր ու Անուշի աղջիկն ես, նա երկար ժամանակ փնտրում էր քեզ։ Մորս դուրս է արել, հիմա էլ ինձ է փնտրում։ Ինչի համար։ Կարաս բացատրես այդ ինչի համար։ Ամեն ինչ այդքան պարզ չի, որքան թվում է։ Ես մի բան գիտեմ, այդ մարդը իմ մորը դուրս է շպրտել, իրենց ամուսնական առաջին գիշերը, թե կասես, որ տենց չի։ Դե բան այն է, որ… Իսկ Դավիդովնան ինչ ասես խոսում էր մորս մասին։ Ամենավերջին բարերով վիրավորում էր մորս։ Ոչ, քո մայրը այդպիսին չի եղել, աղջիկս։ Բայց ես տեսնում եմ ինչպիսին է հայրս, ու իրան ատում է։ Մենք կխոսենք, ես քեզ ամեն ինչ կպատմեմ, բայց նախքան դա ես պիտի խոսեմ Անիի հետ։ Արթնացել ես, Ռոզ։ Ուրեմն մենք այնտեղ են Աննայի Իվայի հետ կռվում էինք, դուք էլ այստեղ զրույցի եք բռնվել, հա՞։ Ո՞վ։ Բայց լավ խառն եք երևում երկուսդ էլ։ Այդան էլ հավեսով գույնը գցել է։ Այդա ի՞նչ ա եղել։ Բացել ա մեր ձուկի կբերանը։ Քեզ պատմել ա, հա՞, ի՞նչ ա եղել։ Դե եթե Այդային պատմել ա, ուրեմն հեսա մեզ էլ կպատմի, չէ՞, Ռոզ։ Դուրս գնացեք։ Հա, բայց ինչի Այդա։ Մենք անհանգստանում ենք Ռոզայի համար ու շատ։ Ես դա գիտեմ, ինքն էլ գիտի, բայց հիմա մենք խոսում ենք, դուրս գնացեք։ Չէ, դուրս չենք գա, ինքը մեզնից գաղտնիքներ չունի, չէ, Ռոզ։ Ունի, արդեն ունի, ոնց տեսնում ես։ Շնորհք ունեցեք, ասում եմ դուրս գնացեք, ես երեխու հետ խոսում եմ։ Սենց, հա։ Դուք ընդհանրապես ստիպում եք, որ ես տան մեջ մենք մեզ օտար զգանք, ուրիշ ոչ մի բան։ Եթե չեք հասկանում, որ պետքա դուրս գաք, ես ստիպված եմ։ Գիտես ինչ կա, շատ վիրավորական էր ես վիճակը։ Չի ուզում թող չպատմի, Դիան ջան, չենք ստիպում։
Ուղղակի շատ հետաքրքիր է, էլի ոնց եղավ, որ Այդային վստահումը մեզ չէ։ Այդա պետք չէր աղջիկների հետ տենց վարվել։ Իսկ դու ուզում ես, որ նրանք իմանան։ Ոչ ոք չպետք է իմանա։ Ավետը այդ մարդը առավել եւս չպիտի իմանա։ Եթե դրա կարիքը հետագայում լինի, ես ինքս կխոսեմ։ Խնդրում եմ ինձ մորս մասին պատմի։ Ռոզի ջան, կներես, բայց դու ինձ այնպիսի բան ես ասել, որ ես լռել ու տեղի ունեցածը կուլտալ չեմ կարող։ Այդ դեպքում ասեմ, ինչ կլինի այդա։ Ես կգնամ ու ոչ ոք ինձ չի գտնի։ Այդպես ճիշտ չի։ Երդվում եմ կան հետանամ բոլորիդ կյանքից։